Ռուսիա և Ուկրաինացի ռազմաքաղաքական պատասխանատուները նշում են, որ առաջիկայում տեղի ունենալու վճռական ճակատամարտը, որն էլ որոշելու է իրադարձությունների հետագա ընթացքը։ Խոսքը Դոնբասի մասին է, Կիևի շրջանից նահանջից հետո Ռուսաստանն իր ուժերը կենտրոնացնում է Ուկրաինայի արևելքի և հարավի ուղությամբ։ Կիևի շրջանից նահանջը Մոսկվան բացատրեց բարի կամքի դրսևորմամբ, թեև ավելի իրական են այն պնդումները, որ ռուսական զորքը նահանջել է խոշոր կորուստների, լիգիստիկ խնդիրների, ռազմական պլանավորման թերությունների պատճառով։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության տվյալներով ռուսական բանակը անձնակազմի մոտ 20,000 կորուստ ունի, ռուսները տվյալներ չեն հայտնում։ Սակայն Կրեմլի խոսնակը բրիտանական լրատվամիջոցներին խոստովանեց ռուսական բանակի նշանակալի և ողբերգական կորուստների մասին։ Դոնբասում ռուսական զորքի կենտրոնացման և վճռական ճակատամարտի հանգամանքը բացատրվում է նրանով, որ Պուտինը մտադիր է հաղթանակի շքերթ անցկացնել և անհրաժեշտ է որևէ նշանակալի հաղթանակ, մասնավորապես Խարկով քաղաքի, Դոնբասի ողջ շրջանի և Ուկրաինայի հարավի գրավումը, որից հետո ըստ ռուս փորձագետների կկնքվի խաղաղության տարածքների դիմաց համաձայնագիր, որն էլ կներկայացվի որպես հաղթանակ։ Այս ֆոնին շագրավ է ԱՄՆ-ի և նրա դաշնակիցների դիրքորոշումը։ Ռուսական ներխուժման սկզբում ԱՄՆ-ն Զելենսկին առաջարկեց էվակուացիա, որը մերժվեց, և ռուսական արշավի խցանման պայմաններում ԱՄՆ-ն հայտարարեց պաշտոնական սպառազինության մատակարարումների և ֆինանսական օգնության մասին։ Մտցվեցին պատժամիջոցներ, միաժամանակ Սպիտակ տունը հայտարարեց, որ Պուտինը չպետք է հաղթի։ Վճռական ճակատամարտից առաջ ԱՄՆ-ն հայտարարեց, որ Ուկրաինան հաղթելու է։ Ներկայում քննարկվում է Ուկրաինային հեռահարու ծանր տեխնիկա մատակարարելու խնդիրը, այն արդեն սկսել է։ Պուտինի շտապողականությունը բացատրվում է նաև ներքին հանգամանքներով։ Ռուսական հասարակության ներքին լարումը կարող է դրսևորվել արդեն ներսում։ Պատժամիջոցների և պատերազմի հետևանքները կսկսեն ազդել բնակչության լայն խավերի վրա։ Միևնույն ժամանակ Կրեմլին ենթակա քարոշչությամբ դժգոհություն է արտահայտվում միջանկյալ ելքի կապակցությամբ, պահանջելով նախնական նպատակների Ուկրաինայի լիակատար վերահսկողության, դենացիֆիկացիա և ապառազմականացման իրագործում։ Սա նշանակում է, որ վճռական ճակատամարտում անհաջողությունը ունենալու է ռազմավարական հետևանք։ Առաջ քաշելով հարևանների առնվազն ինքնությունը ոչնչացնելու ռուսների էթնիկ առավելության ծայրահեղ ազգայնական նարատիվը, իբրև գոյատևելու վերջին միջոց, քաղաքացիական օբյեկտների դեմ ռուսական բանակի գործողությունները և ուկրաինական ազատագրված բնակավայրերում բացահայտված ռազմական հանցագործությունները դրա վկայությունն են։ Ռուսաստանի Ուկրաինա ներխուժման պատճառով Ռուսաստանի դեմ արևմտյան պատժամիջոցների հետևանքով Հայաստան եկած 84,000-ից ավել ռուս քաղաքացիները բնակարաններ են վարձակալում ոչ միայն Երևանում, այլև Հայաստանի այլ քաղաքներում, մերձակա մարզային բնակավայրերում։ Ինչպես հայտնի է, այս պատճառով Երևանի բնակարանների վարձակալության գները շեշտակի աճ են գրանցել և կարծես նվազելու միտում չեն ցուցաբերում։ Այս համատեքստում, թե մոտավոր ինչ իրավիճակ է, փոփոխություններ են կատարվել մարզերում, առաջին լրատվականը փորձել է ճշտել մարզ այն անշարժ գույքի գործակալություններից։ Editor Reality Գյումրիից առաջին լրատվականի հետ զրույցում հայտնեց, որ մեծ թվով ռուսների Հայաստան գալու և որոշ ժամանակով մնալու հետ կապված բնակարանների վարձակալության պահանջարկը բարձրացել է, բայց ոչ շատ։ Պահանջարկի բարձրացման հետ բնականաբար Գյումրիում ևս վարձակալության գները աճել են, բայց դարձյալ փոքր չափով։ Սակայն դրսից եկած հյուրերը անգամ հասկացել են, որ սեփականատերերը օգտվելով առիթից արհեստական բարձրացնում են, ինչի մասին վարձակալողները երբեմն ասում են և արձ է դառնում, որ չափից շատ բարձր գներ են Գյումրիի գալու պատճառ։ Գյումրիում այդ բարձրացումները բավականին զուսպ են, ասում է տնորենը։ Վարձակալության գները նրա փոխանցմամբ հիմնականում կախված է նրանից, թե բնակարանը որտեղ է գտնվում, կենտրոնում է, թե ոչ այնքան, ինչ պայմանավորված է, ապահովված, ինչպես է կահավորված և այլն։ Երևանի համեմատ տները զգալի էժան են, գները հիմնականում տատանվում են մեկ սենյակ կանոց բնակարանի համար 80-ից 100,000 դրամ, երբեմն էլ 120,000 դրամ։ Ինչ վերաբերվում է ժամկետներին, ապա ռուս տուրիստները նախընտրում են վարձակալել բնակարանները հիմնականում 3-ից 6 ամիս ժամանակով, նկատում է մեր զրուցակիցը։ Պայմանավորված Գյումրիով ուղիղ չվերթների կրճատմամբ, ըստ տնորենի, հիմնականում ազդել է հյուրանոցների և հյուրատների վրա։ Բնակարանների վարձակալության ակտիվության ու պահանջարկի վրա դա կարող է ոչ նշանակալի ազդեցություն ունենալ։ Հայաստան այցելողների հիմնական մասը բնականաբար մայրաքաղաք է տեղափոխվում, Գյումրիում երկար չեն մնում, սակայն որպես մշակույթային մայրաքաղաքի մեծ հետաքրքրություն կա միշտ և այցելում են, հավելում է նա։ Էջմիածնում գործող անշարժ գույքի գործակալությունից էլ մեզ փոխանցեցին, որ վերջին մեկ ամսում դարձյալ կապված են ռուս հաճախորդների ավելացման հետ։ Էջմիածնում, որպես Երևանին շատ մոտ գտնվող և զարգացած բարեկեցիկ քաղաք, բավականին շատ, մեր զրուցակցի խոսքով, աննախադեպ է մեծացել պահանջարկը և որոշ չափով ավելացել է վարձակալության գները։ Վերջինս համոզված է, գների այս չափ բարձրացումը արհեստական է և գալիս է Երևանից, և այլևս անվերահսկելի գործընթաց է դարձել, որը փորձում են չկրկել
կնել Էջմիածնում։ Որպես ներքին խոհանոցի մարդ ասեմ, որ Էջմիածնում Երևանի պես չի։ Այստեղ մարդիկ հիմնականում իրա ճանաչում են եւ շատ թանկացողներ լինելու դեպքում ներքին խոսակցություններով սկզբունքներով փորձում ենք կարգավորել հավասարակշռություն պահպանել շուկայում։ Դրա շնորհիվ օրինակ վարձակալության գները չեն բարձրացել այնքան, ինչքան Երևանում։ Ավելի համեմատ բնակարանների 1 սենյակի վարձերը սկսում են 60,000-ից։ Միջին կարգի բնակարանների գինը հասնում է մոտ 80,000-ի։ Իսկ շատ լավ սարքած ու կահավորված բնակարանները 100-ից 120,000-ի չափ են, ասում է մեր զրուցակիցը։ Նրա համոզմամբ ինչ որ չափով ամոթալի է հայերիս համար, որ օգտվելով խառը ժամանակներից գները անչափ բարձրացնում ենք, չմտածելով ինչ կմտածեն մեր մասին ռուսները, այսքանից հետո կցանկանան գալ հետո Հայաստան, թե եկած ռուսել հիասթափված կհեռանա։ Մյուս կողմից էլ ըստ մեր զրուցակցի այդ գների բարձրացումը ուղիղ վնաս է մեր հայրենակիցներին, որոնց համար ապրուսն արդեն հեշտ չի ընդհանուր թանկացումների ֆոնին, հատկապես մերժելի է վարձի պատճառով հայ մարդկանց տներից հանելը։ Հարցին ինչպես է պատկերացնում այս խնդրի կարգավորումը, ի պատասխան մեր զրուցակիցը նշեց, որ պետության կողմից կոնկրետ քայլերը դժվար է պատկերացնում։ Չգիտեմ, ինչպես է հնարավոր, գուցե կարելի է անհրաժեշտության դեպքում օրենսդրական կամ կարգերի փոփոխությունը, բայց փաստ է, որ գոնե պետական մարմինները պիտի կարողանան գոնե համոզել մարդկանց, որ գները չափը որ բարձրացնեն, այլ ոչ թե թողնեին հասնել եվրոպական երկրների բնակարանների գների չափին, պնդում են նա։ Վիճակը կարգավորելու համար նրա կարծիքով պետք է լրատվականներով, հեռուստատեսությամբ հաճախակի անդրադարձ կատարվի ու լուսաբանվի անշարժ գույքի շուկայում տեղի ունեցող շարժերը։ Խնդիրները ոչ միայն Երևանում, այլ հատկապես մարզերում։ Մարզերի մասին կարծես մոռացած լինեն ամեն ինչ, սկսվում եւ սահմանափակվում է Երևանով ու շուկայի մասին կարծիքը կազմվում միայն մայրաքաղաքի տվյալներով։ Այնինչ պետք է անպայման ներկայացվի, թե մարզերում ինչ վիճակ է, կոնկրետ ինչքան են բարձրացել եւ ինչու։ Էջմիածնում օրինակ, այնքան հարմար են գները, որ բազմաթիվ ռուսներ են բնակարան վարձակալել առաջին հերթին Երևանի բարձր գների պատճառով, եզրափակեց մեր զրուցակիցը։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Տավուշի մարզում ժամը 18:20-ի սահմաններում։ Իջևան բժշկական կենտրոնից ոստիկանության Իջևանի բաժին ահազանգ է ստացվել, որ Տավուշի մարզի բնակավայրերից մեկում կախվելու միջոցով ինքնասպան է եղել միկին։ Ինչպես հայտնում է Shamshian.com-ը, պարզվել է, որ նույն օրը ժամը 18:00-ի սահմաններում 25-ամյա Արաքսիա Թ-ն իրենց տան հարակից Անասնագոմի արջևի տանիքից պարանով կախվելու միջոցով ինքնասպան է եղել, նրա գրպանում հայտնաբերվել է երկտող։ Մինչ ոստիկանները ու քննիչները պարզում են դեպքի հանգամանքները, նույն օրը ժամը 20:35-ին Իջևան բժշկական կենտրոնից ոստիկանության Իջևանի բաժին ահազանգ է ստացվել, որ Տավուշի մարզի բնակավայրերից մեկում կախվելու միջոցով ինքնասպան է եղել մի տղամարդ։ Նույն ոստիկանության եւ քնչական խմբերը մեկնել են նշված վայր, որտեղ պարզվել է, որ ժամը 20:30-ի սահմաններում նույն հասցեի բնակիչ 35-ամյա Լևոն Յեն իրենց տան նկուղի տանիքից կախվելու միջոցով ինքնասպան է եղել։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով ինքնասպան եղած անձին ամուսիններ են, ամուսինն աշխատում էր Տավուշի մարզի դատական ակտերի հարկադիր կատարումն ապահովող ծառայությունում որպես հարկադիր կատարող, իսկ կնոջ ինքնասպանության պատճառը եղել են իբրև հեռախոսային ինչ-որ SMS-ները նախաքննության շահերից ելնելով որոշման դրամասներ չեն ներկայացվում։